Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու փոխնախագահ Ջեյդի Վենսը երեկ խաղաղ միջուկային համագործակցության շուրջ բանակցություններն ավարտելու մասին հայտարարություն ստորագրեցին։ Մինչ Միացյալ Նահանգների երկրորդ ամենաբարձրաստիճան պաշտոնյայի այցը հայկական կողմը չէր հստակեցնում, թե որ երկրի տեխնոլոգիայով է նոր ատոմակայան կառուցելու։ Ջեյդի Վենսը նախորդին բավականին ուղիղ հայտարարեց. ամերիկյան տեխնոլոգիաները, փոքր մոդուլային ռեակտորները Հայաստան կհասնեն։ Մենք նաև շատ հպարտ ենք հայտարարել, որ մեր երկրներն ավարտել են քաղաքացիական միջուկային համագործակցության 1-2-3 համաձայնագրի շուրջ բանակցությունները։ Երբ այն ամբողջությամբ հաստատվի, դա կհարթի ճանապարհն ամերիկյան եւ հայկական ընկերությունների համար կնքելու քաղաքացիական միջուկային նախագծերի վերաբերյալ համաձայնագրեր։ Սա նշանակում է փոքր մոդուլային ռեակտորներ, ամերիկյան տեխնոլոգիաները կգան այս երկիր։ Կրկին, սա այն քիչ երկրներից մեկն է, որտեղ մենք բավականաչափ վստահություն ունենք այս մակարդակում ներդրումներ կատարելու, այս տեսակի տեխնոլոգիաներ ուղարկելու հարցում։ Այս պահին աշխարհում գործող ամերիկյան փոքր մոդուլային ռեակտորներ չկան, այնտեղ առայժմ հղկում, կատարելագործում են դրանք։ Պետքարտուղարությունն այն հաջորդ սերնդի տեխնոլոգիա է որակում։ Վերջնական գործարքի համար նախ պետք է 1-2-3 համաձայնագիր կնքել։ Երեք կողմերը հայտարարեցին դրա շուրջ բանակցություններն ավարտելու մասին։ Առջևում ներպետական ընթացակարգերն են։ Այս պահին Վաշինգտոնը նման 26 համաձայնագրեր է կնքել, որոնք վերաբերում են 50 երկրի։ Հայաստանի հարևաններից այսպիսի փաստաթուղթ Միացյալ Նահանգները ստորագրել է միայն Թուրքիայի հետ։ Նման համաձայնագրեր ունեն նաև օրինակ Ռուսաստանի, Չինաստանի հետ։ Հայաստանը պետք է նոր էներգաբլոկ կառուցի մինչ 2036 թվականը։ Ատոմակայանի այժմ շահագործվող էներգաբլոկի գործունեությունն այդ ժամկետով է երկարաձգվել։ Որքան կարժենա ամերիկյան տարբերակը։ Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսը նաև թվեր հրապարակեց։ Սկզբնական փուլում խոսքն ընդհանուր $5 միլիարդ մասին է։ Այսինքն փոքր մոդուլային ռեակտորի կառուցումը նախնական հաշվարկով հենց այդքան կարժենա։ Այդ 5 միլիարդ, այնուհետև 4 միլիարդ, դա ըստ էության լինելու է վարկ Հայաստանի։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի գնահատմամբ այս հաշվարկները դեռ շատ նախնական են։ Տեխնոլոգիան ել ավելի արդյունավետ դարձնելու ուղղությամբ աշխատանքները շարունակվում են, թե ի վերջո այն որքան կարժենա, հիմա դժվար է ասել։ Սակայն եթե Հայաստանը ցանկանում է այս տեխնոլոգիան կիրառել, արդեն պետք է հերթ կանգնի։ Հիմա կարող ենք ասել նախնական պատվերների փուլն է այս մոդուլային ռեակտորների պարագայում, եւ Հայաստանը պետք է այդ պատվերների ցանկում կամ երկրների ցանկում ընդգրկվել ապագայի համար։ Փորձագետների հիմնական մտահոգությունն էլ հենց տեխնոլոգիայի նորությունն է։ Այն դեռ չի շահագործվել, փորձարկված չէ։ Տնտեսագետն անցած տարի Միացյալ Նահանգներում էր եւ տեղում է փորձել մանրամասներ պարզել։ ԱՄՆ-ում ներկայումս 5-6 տեսակի ատոմային մոդուլային կայանների նախագիծ է քննարկվում։ Անցած տարի ԱՄՆ-ի մայիսի ժամանակ այդպիսի նախագծերի մասին փորձեցի որոշակի տեղեկատվություն հավաքել։ Նշեմ, որ այդպիսի տեղեկատվությունները շատ քիչ են, դեռ ուսումնասիրության մեջ են, քննարկման մեջ են, կոնկրետ պատրաստի վիճակ չկա, որ կարողանանք ես տրամադրել։ Միացյալ Նահանգների էներգետիկայի դեպարտամենտի կայքում կարդում ենք, փոքր մոդուլային ռեակտորներն այս պահին մշակման փուլում են։ Տեխնոլոգիան համապատասխան լիցենզիա կստանա 2020-ականների վերջին կամ 2030-ականների սկզբին։ Փոխնախագահ Վենսի հայտարարությանը Մոսկվայի արձագանքը ճուշացավ։ Արտգործնախարարի տեղակալ Միխայիլ Գալուզինը ըստ էության ակնարկելով, որ ամերիկյանը դեռ չի կիրառվում, պնդել է, թե ռուսական տարբերակին իրական այլընտրանք Հայաստանը չունի։ Ռոսատոմը պատրաստ է ամենասեղմ ժամկետներում սկսել նախագծի իրականացումը։ Բնականաբար հայ ընկերների ցանկության դեպքում, ապահովության ու արդեն փորձված տեխնոլոգիաների ու նաև ֆինանսական տեսանկյունից, այդ թվում շինարարության, հետագա շահագործման եւ մասնագետների անհրաժեշտ վերապատրաստման տեսանկյունից այլընտրանքներ չկան։ Բարձրաստիճան պաշտոնյան Իզվեստիային հայտնել է, թե նոր ատոմակայանի կառուցումը երկու երկրների օրակարգում կարևոր տեղ է զբաղեցնում եւ այն պարբերաբար քննարկում են տարբեր մակարդակներում։ Օրերս Մոսկվայից ընթացքում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը նաեւ Ռոսատոմի գլխավոր տնօրեն Ալեքսեյ Լիխաչովին էր հանդիպել, թե ինչ են քննարկել չեն տեղեկացրել։ Արդյոք Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսի հայտարարությունը նշանակում է, որ Երևանը վերջնականապես որոշել է ատոմակայանի էներգաբլոկի փոխարեն ամերիկյան փոքր մոդուլային ռեակտոր կառուցել, նախընտրելով համագործակցել Միացյալ Նահանգների հետ, այլ ոչ Ռուսաստանի, որը շարունակ պատրաստակամություն է հայտնում Հայաստանում նոր ատոմակայան կառուցել։ Այս հարցը գրավոր ուղարկել ենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն։ Խոստացել են շուտ պատասխանել։